Մարաթոր Սուրբ Էջմիածնի սահմանած հայրապետական կրթաթոշակին արժանացած երեք ուսանողներ նախորեին հանդիպեցին ամենայն հայոց կաթողիկոսի հետ։ Ուսանողները մարաթոր էին եկել կրթության նախարարի և քրիստոնեական դաստիարակության կենտրոնի տնօրենի ուղեկցությամբ։ Նորին Սրբություն ուսանողներին ուղղված խոսքում նշեց, որ միայն գիտելիքով է հնարավոր ապահով և զորեղ դարձնել հայրենիքը։ Որքան որ մենք իբրև ազգ, իբրև ժողովուրդ զորեղ եղանք, բարձր իմացության տեր հայրենիքներով, գիտական հայրենիքներով, այնքան մենք կարողանանք զոր հայրենիք կերտել, ապահով դարձնել մեր հայրենի երկինը, զորեղ դարձնել մեր հայրենի երկինը։ Հայրապետական կրթաթոշակը տրվում է արվեստի և բժշկության ոլորտում մասնագիտացող այն ուսանողներին, որոնք ուսումնական տարվա ընթացքում բարձր առաջադիմություն և հասարակական ակտիվություն են դրսևորել։ Նարեկ Մկրտչյանը Գեղարվեստի ակադեմիայում է սովորում, ապագա քանդակագործ է։ Ուսմանը զուգահեռ ընկերների հետ տարբեր նախաձեռնություններով է հանդես գալիս, վերջերս Տավուշում էին։ Տավուշի մարզում կան մի քանի եկեղեցիներ, որոնք չունեն ցուցանակներ այդ եկեղեցու պատմության մասին։ Ընկերները որոշել էին, որ սարքենք ցուցանակներ ու տանենք փակցնենք եկեղեցիների դիմաց 5 եկեղեցի Տավուշի սահմանամերձ գյուղերում այդ միջոցառումը կատարել ենք։ Կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանը նշեց, որ ազգային կրթական համակարգ ստեղծելու գործում հայ առաքելական եկեղեցու ներկայությունը մշտապես տալիս է ցանկալի արդյունքը։ Եկեղեցու ներկայությունը Հայաստանի կրթական համակարգում իսկապես ունի ոչ միայն հոգևոր հավատի իմաստով կարևոր նշանակություն, այլ լրացնում է այն մեծ բացը, որ այսօր ընդհանրապես աշխարհի կրթական համակարգում կա։ Ի վերջո, գիտելիքը անհրաժեշտ է, բայց ոչ բավարար պայման է կրթված մարդ ունենալու։ Եվ կրթությունը, բազմիցս եմ ասել, չի լինում միջազգային, կրթությունը լինում է տեսակի կրթություն։ Հայ ազգային կրթական համակարգ ստեղծելու համար հայ առաքելական եկեղեցին մեծ անելիքներ ունի և կատարել է։ Ի վերջո մեզ մոտ եկեղեցին և դպրոցը 100-ամյակներ շարունակ նույնացվել են։ Իրինա Մուրադյանը բժշկական համալսարանում է սովորում, Անահիտ Մամուլյանը կոնսերվատորիայում։ Հայոց հայրապետը, հետաքրքրվելով նրանց մասնագիտական հաջողություններով, նկատեց, որ բոլորը կարող են հետագայում աշխատել նաև հայ առաքելական եկեղեցու կառույցներում։ Այս կրթաթոշակը իմ կյանքում առաջինը չէր, բայց հենց այս մեկն էր, որ ինձ ամենամեծ ներուժը կտա, քանի որ հենց վեհապարից ստանալը դա ավելի բարձր պատիվ է ու հենց շատ ավելի պատասխանատվություն պահանջող է, քան ինչ-որ առհասարակ այլ կրթաթոշակ կլիներ։ Հիմա շատերը ունեն դրա կարիքը, որպեսզի ինչ-որ աջակցություն ստանան, և որ ստանում են, ավելի են հաջողության հասնում։ Հանդիպման ավարտին ուսանողները կրթաթոշակի հավաստագրերից բացի նաև Աստվածաշունչ նվեր ստացան։ Աստղիկ Հակոբյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։